Լևոն։ Արա Լևոն, լսի, ես քեզ նստի տեղդ ու լսի ինչ եմ ասում։ Ուրեմն լսի։ Ժողովուրդը ինչ է ասում, ինչ է ասում ժողովուրդը, երկրորդ նախագահ։ Հանգստացի մի հատ։ Մեր տղ դուրս արի ստեղից էլ։ Էս ինչ ձև է, էս ինչ լկտիություն է։ Հանգստացեք մի հատ։ Լռություն, լռություն, հարգելի գործընկերներ, լռություն դահլիճում, լռություն դահլիճում, լռություն դահլիճում։ Ուրեմն ասում եք, թե մարդիկ ինչ են ասում, ասեմ, թե մարդիկ ինչ են ասում Ռոբերտ Քոչարյանի մասին։ Մարդիկ ասում են՝ հայրը թուրք է, բայց մենք երբեք տես բան ստեղից չենք ասում։ Չենք ասում տես բան ստեղից, բայց ասում են, որ հայրը թուրք է, անունն էլ են ասում։ Ասում են, անհայրենիք դավաճան են դրանք, Արցախը լքել են։ Պատերազմական վիճակում Արցախը թողել են ընտանիքով, թողել գնացել են։ Մի կոպեկ ոչ Ղարաբաղի, ոչ ղարաբաղցու համար ոչինչ չեն արել։ Ասում են դրանք անհայրենիք դավաճաններ են, բայց մենք տես բան չենք ասում ստեղից։ Չենք ասում տես բան ստեղից։ Պահպանում ենք կոռեկտության սահմանները։ Հա, տեղդ նստի ու մի խոսի, ես քո խոսալու ժամանակ։